Ավելի բարձրացնել վերահսկողական մեխանիզմները, գիտեք, որ սոցպաթետի շրջանակներում երկու հիմնական ծրագիր է գնում, մեկը սա այսպես կոչված ստուգայցերի չեկափի ծրագիրն է գնում, որով մենք նոր առողջապահական մշակույթ ձևավորեցինք, որ տարին մեկ անգամ առողջության պահին պետք է գնալ, մինչև կորցնելը առողջական խնդիրներ ունենալը պետք է գնալ և ստուգվել, և քաղցարեղները առաջինը այդ ճանապարհով անցան, և նոր դրանից հետո ակտիվանում է մնացած ամբողջ փաթեթը, փաստացի, և երկրորդը արդեն քաղցարեղների և առանձին խմբերի առողջապահական ծառայությունների բուժօգնության ծախսերը փոխհատուցման խնդիրը։ Եվ այս առումով իհարկե վերահսկողության խնդիրներ կան, և տարեցտարի մենք փոփոխություններ իրականացնում ենք այս ուղղությամբ, ոչ միայն կապված սոցպաթեթի փոխհատուցուն հետ, այլ առհասարակ պետական պատվերի հետ, և այստեղ պետք է անպայման հաշվի առնենք հիմնարկների թողունակությունը, նրանց նոր դասակարգումով վերաբաշխումը, ոնց է լինելու, և իհարկե ամբողջական ծավալները, ինչքանով է նա ծածկում ամբողջական ծավալները, և համոզված եղեք, որ փոխհատուցման խնդիրները ոչ միայն պետական սեկտորում, այլ նաև մասնավոր սեկտորում ամբողջ աշխարհում թե արդիական է մնում մշտապես և անընդհատ բարեփոխվող շնչող օրգանիզմը, և այդ աշխատանքները ևս մեզ մոտ իրականացում են։ Մեզ պետք է էլ ավելի բարձրացնել արդյունավետությունը, չմոռանանք, որ մենք 24 խմբի փոխհատուցում ենք ամբողջովին և սոցպաթեթի շարումներին ևս, և առանձին սոցիալական հիվանդությունները և սոցիալական նշանակություն ունեցող առողջապահական օգնությունները, մասնավորապես ծնունդ օգնությունը, դիալիզը և այլն։ Այս ամբողջը բավականին մեծ ռեսուրս է պահանջում, և իհարկե այդ ռեսուրսի հետ մեկտեղ պետք է նաև տեսնել և թողունակությունը, և անհրաժեշտությունը, պահանջարկը, և իհարկե վերահսկողությունը ուժեղացնել։ Եվ ձեր ոլորդ ուժրապես է սոցպաթեթի մենք մշտապես պահում ենք ուշադրության կենտրոնում այս հարցը, հաշվի առեք, որ ոչ միայն սոցպաթեթով փոխհատուցվողները, կրկնում եմ, որ ամբողջ փոխհատուցվող մեր օգնությունը պետք է լինի վերահսկողության, մշտապես վերահսկողության ներքո, բայց բացի վերահսկողությունից նաև պետք է դիտարկել, թե ինչ խնդիրներ կան, այսինքն կան օբյեկտիվ խնդիրներ, օրինակ թողունակությունը հիմնարկի, եթե հերթ է գոյանում։ Երկրորդը, արդյոք համապատասխանում այն որակին, որը որ մենք պահանջում ենք, սանիտարական պայմաններին, որը մենք պահանջում ենք, և իհարկե այս ամենի մեջ նոր մոտեցումներ են եղել տարիների մեջ, գիտեք, օրինակ այդ համավճարի գաղափարն է միացել, որ իրական գումարը վճարեն, որովհետև մենք փաստացի պետք է վերանայենք նաև մեր փոխհատուցվող թվերը։ Տեսեք, տարիներ շարունակ մենք նույն գումարով փոխհատուցում ենք ծառայությունը, բայց ամբողջ ինֆրաստրուկտուրան և դեղորայքի գինը և հոսանքի և մնացած այս ամբողջը կարող է փոփոխության ենթարկել։ Այդ պատճառով մենք էլ պահում ենք հսկողության ներքո ոչ միայն վերահսկողության մասում, այլ ոնց որ արդեն ասեցի, ոնց որ շնչող օրգանիզմ, նաև պետք է տեսնենք ինչպիսի փոփոխություններ է անհրաժեշտ կատարել, որ բացի վերահսկողությունից նաև կանխարգելել հնարավոր խնդիրները, ներառյալ չարաշահումները։ Ինքը չի կարող խնդիր չլինել, որովհետև անկախ նրանից, թե ով է փոխհատուցում ծառայությունը, բուժօգնությունը, պետք է դիտարկել ըստ նրա բժշկական ցուցումներից, նա կարող է հերթագրվել, թե ոչ։ Սա է կարևորը, և կա հերթագրման համապատասխան կարգ։ Եթե բուժօգնության կարգը պահանջում է, որ նա արտահերթ, առանց որևիցե տեսակ, օրինակ, հղիությունը, դա անհնար է հերթագրել։ Որևիցե այլ խնդիր բուժօգնության հրատապ լուծում պահանջող, դա կարգով արդեն կանոնակարգված խնդիր է, և պետք է բուժ հաստատությունում հերթագրվեն ոչ թողունակության սկզբունքից, թողունակությունը պետք է հաշվի առնենք, երբ որ մենք ընդհանուր առմամբ մեծածախ գնում ենք կատարում ծառայությունների, բայց բուժօգնությունը չի կարող կախված լինել այդ պահին մեր տեղադրումից կամ
հերթագրման խնդիրներից։ Բուժօգնությունը պետք է բժշկական ցուցումներից իրականացվի, օրինակ հղիությունը կամ դիալիզը կամ անհետաձգելի իրավիճակը պետք է անհապաղ իրականացվի, եւ այդ ամենը արդեն ամրագրված է կանոնակարգման մեջ, հերթերի կանոնակարգման մեջ։ Սա կարող եք տեսնել, բացել եւ տեսնել։